Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալը կարող եք դիտել արդեն այս ամսվա 26-ից։ Հեռուստադիտողներն ուրախությամբ կիսվում են և տարածում տեսանյութերը։ Բայց հեռուստադիտողների մի մաս սպասում էր հեռուստասերիալում տեսնելու Անի Քոչարյանին, Հովակ Գալոյանին, Ստեփան Ղամբարյանին, Էմմա Մկրտչյանին։ Սխալ եք արել, որ իրենց չեք ընտրել, բայց դեռ հեռուստասերիալի շատ գաղտնիքներ բացահայտված չեն, այնպես որ սպասենք ինտրիգների ու գաղտնիքների բացահայտման։ Այսօր բացահայտվել են շատ հետաքրքիր գաղտնիքներ։ Նկատենք, որ այս հեռուստասերիալը հաստատ լինելու է ամենառեյտինգային ու ամենաքննարկվող նախագծերից մեկը։ Սերիալի որակի և դիտարժանության մասին շատ բան է ասում այն փաստը, որ հեռուստասերիալում ընդգրկված է Դավիթ Հակոբյանը։ Դավիթ Հակոբյանը մարմնավորում է ընտանիքի պապիկի կերպարը։ Կերպար, որը ըստ ամենայնի լինելու է ոչ միայն ընտանիքի ավագը, այլ նաև արժեքների, անցյալի փորձի և կյանքի դաժան դասերի կրողը։ Դե ինչ, բաժանորդագրվեք ու սպասեք շատ հետաքրքիր նորությունների։